բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական տոհարգումն է այսօր եթերով, Արեմտյան Հայաստանի Վանի Փերկրի շրջանին հեղեղումներն, Արեմտը հայրենը նոր արար տեխնապանության գիզագետին, Ադրբեջանի և Թուրքիայի ցանկացած քայլին մեր պատասխանը քարլերությունն է, Դիրան Լեկմագոզյան, Քատիգոյի ժողովրդավարական ուժերը փոխած են հայկական եկեղեցվով վերահարձակման թեմ, Թալիբները Անկարային գսպարնան լուրջ հետևանքներով, եթե Թուրքիայի զինուշը դուրս չի գա Աֆղանիստանեն, Լուիս Տեսաձե Հրանտ Տինկի հիշատակին նվիրված ժողովածուն, 2021 թվականի Աուրորա մրցանակի շնորհման արարողությունը տեղի ունենա Վենետիկի մեջ։ Արևմտյան Հայաստանի շարքմշրջաններու մեջ նախորդ օրերուն տեղացած անձրևները հեղեղումներու պատճառ դարձած են։ Մասնավորապես Համշենի Ռիզեի տարածաշրջանի շարքմ ավաններուն մեջ հեղեղները դարձել են հոսանքյան ճադումներու և սողանքներու պատճառ։ Լեռնային շուրջ մեկ տասնյակ գյուղերու ճանապարհները փակեն։ Վանի Փերկրի շրջանի հեղեղումները պատճառ դարձել են նաև ավերածություններու, անհայտ կորած կհամարվին 4 քաղաքացիներ, ավիրվել են տասնյակ դուներ և ցանկատարածություններ։ Քալյուս Գյուլբեգյան հիմնարկության հայկական բաժանմունքը ուրախ է հայտարարելու, որ Արեմտի հայրենի ձեռաթարանը թողարկվեցավ 15 մայիս 2021-ին։ Ձեռաթարանները անհրաժեշտ գործիքներ են լեզվի մեգենսունակությունը ապահովելու համար։ Անոնք երաշխավոր են, որ լեզվապանական և տեխնապանական գիտությունների ոլորտներուն մեջ լեզուն քայլ բահե արդի զարգացումներուն հետ։ Ձեռաթարաններու շնորհիվ համագարկչային ձեռագիրներ կմարզվին, որպեսի ճանչնան նախատասության մքերականական և լեզվական դարբեր դարերը, այսինքն ձեռագիրը կճանչնա փայը, քոյականը, արոքանության և գետատրության նշանները և ավելին։ Այս նոր ձեռաթարանը մշակած է ArmTDP խումբը, համաղեկավարությամբ Մարադ Յավրումյանին և Հրան Խաչադրյանին, և հիմնված է հայերենի շարահյուսական ձարերու UD թարանի Արեմտի հայրենի բաժինին վրա։ Արեմտի հայրենի ձեռաթարանը գավելն է 114 տարբեր լեզուներով 202 ձեռաթարաններու շարքին։ 2021-ի ավարտին պիտի թողարկվի ձեռաթարանին թարմացված և ընդլայնված դարբերակը։ Արեմտի հայրենի ձեռաթարանը այժմ գբարունակե 1780 նախատասություն և 7.5 միլիոն փար, հիմնված է 50 հեղինակներու 110 գործերու վրա, քրված է 1895-ին 2010-ի միջև։ Western Armenia TV-ի եթերով թուրքակետ Դիրան Լեկմագոզյանը վերլուծեց Ադրբեջանի մեջ հավատարմակրված դիվանագետներու այցը Ադրբեջանի կողմէ բռնակրված Շուշի քաղաք։ Անդրադարձավ այն երկիրներուն, որոնց հետ Հայաստանը ունի բարի դրացիական հարաբերություններ, սակայն այդ երկիրներու ներկայացուցիչները Հունաստանի և Չինաստանի դեսպանները ևս այդ այցելուներու խումբին մեջ էին։ Հատկանշանական համարեց նշել, որ Շուշի չի մեկնած երկիրներու մեջ էին Ռուսաստանի, Ամերիկայի և Ֆրանսիայի դեսպանները, իսկ Ադրբեջանի կողմէ բարձրացված այն աղմուկին, թե ինչու այդ երկիրներու դեսպանները չեն մասնակցած այցին, դեսպանադուներն բավականին գոշտ արձագանքներ եղած են։ Դիրան Լեկմագոզյանը վերլուծեց նաև Աֆղանիստանեն ՆԱՏՕ-ի զորքի դուրսբերում են և այնտեղ միայն թուրքական զորքի մնալը։ Խոսեցավ դարաձաշրջանային հարաբերություններու հնարավոր սրացումներու մասին։ Անդրադարձավ հայկական եկեղեցիի վրա թուրք երիտասարդներու կողմէ կազմակերպված բարին, որուն անդրադարձեր է անգամ Թուրքիայի նախագահը։ Քատիգոյի ժողովրդավարական ուժերը փոխեցին ընդեմ քաղգետոնի հրապարակին մեջ գտնվող Սուրբ Թագավոր հայկական եկեղեցվո նկատմամբ անհարկալի վերապերմունքի ու հարձակման թեմ։ Ցույցի ընթացքին, որը տեղի ունեցել է ոստիկանության շրջապակման պայմաններուն, մասնագետները մասնակցել են հետևյալ քրության պաստառներով. «Մենք թույլ չենք տար հարձակվել մեր արժեքներու վրա Քատիգոյի մեջ, մենք թույլ չենք տար, որ խավարը անցնի և կեցցե եղբայրություն»։ Խոսելով փողոքի ցույցի ժամանակ Կորայ Թուրքայը հայտարարած է. «Մենք գիտենք, որ այս հողերը հարմար չեն մեկ մարդու, մեկ գրոնի կամ մեկ լեզվի»։ Այս երկիրներու պատմությունը կդարածվի բազմաթիվ մշակույթներու, գրոններու և լեզուներու վրա։ Մենք թե մենք անոնց, ովքեր կփորձեն ոչնչացնել պատմությունը, մենք այսօր այստեղ ենք պատմության ճշմարտությամբ։ Մենք երբեք չենք հանդուրժել Սուրբ Թագավորի հայկական եկեղեցվոն նկատմամբ այս անհարկալի վերապերմունքը և կպաշտպանենք բազմամշակութայնությունը»։ Արեմտյան Հայաստանի թուրքական ուսումնասիրությունը Բետա Գետրոնը գահարկե ժողովուրդներու ժողովրդավարական պայքարը։ Թալիբան արմատական շարժումը նախազգուշացուցած է թուրքերուն, որ եթե վերջերս շարունակեն մնալ Աֆղանիստանի մեջ, ապա իրենք կթիմեն ռազմական գործողություններու։ Այս մասին գսվի շարժման հայտարարության մեջ, որը հուլիսի 13-ին մեջ բերած է Աֆղանիստանի TV1 հերուստ ալիքը։ Թուրքական ղեկավարության որոշումը մտածված չէ, գխախտե աֆղաններու ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը և գհագասի անոնց ազգային շահերը։ Եթե թուրք պաշտոնադարան ցեր չվերանային իրենց որոշումը, ապա Թալիբանի կողմնակիցները թուրս կուքան թուրքական ուժերու թեմ նշված է Թալիբներու հայտարարության մեջ։
Թուրքական ցավալաբաշտական քաղաքականությունը գդարացվի թուրքական աբորինի ներկայություն վերջին տարիներուն հաստատվեցավ Սուրիայի հյուսիսին, Իրաքի հյուսիսին, Նախիջևանի, Լիբիայի մեջ, այժմ թուրքական բռնազավթիչները կցանկանան հաստատվել Աֆղանիստանի մեջ։ Օրերս անդարես հրադարակչությունը հրադարակվել է Բոլսահայ մտավորական հրանտինքի մասին պատմող ժողովածուն «Մեր ներսի հայը 1915-2015» խորաքիրով։ Քիրքի թուրքերեն դարբերակը կգազմեր է Եղիթ Փեները։ Հայերուց եմ կատարված ցեղասպանության 1 տարիա դարելիցի առիթով գազմված այս ժողովածուն կընդգրկե Թուրքիայի մեջ ճանաչված 35 մտավորականի գործեր, որոնց հեղինակները ոչ միայն կընդունին ցեղասպանության փաստը, այլև կփորձեն գտնել իրենց ներսի հայի ամենադարբեր ժանրերու միջոցով՝ գարջարցագից մինչև պոեզիա, հրապարակախոսութենեն մինչև հուշագրություն։ Քիրքի իր գաղափարով և ընդգրկումով բացառիկ է, գազմված է հայտնի քրող և թարգմանիչ Եղիթ Փեների նախաձեռնությամբ և հրադարակվել է Թուրքիայի խոշորակույն հրադարակչություններեն մեկի Ջանի Գոմե։ Aurora Martasiragan նախաձեռնությունը հայտարարած է, որ 2021 թվականին Aurora մրցանակի միջոցառումները տեղի ունենան Վենետիկի մեջ 2021 թվականի հոկտեմբերի 8-10-ը։ Բացի մրցանակի շնորհման արարողութենեն, որ ընթացքին հայտնի գտարնա 2021 թվականի Aurora մրցանակի թափնեգիրը և Aurora Dialogus քննարկումներեն, հյուրերն ու մասնակիցները այդ թվին Aurora մրցանակի ընդդրող հանձնաժողովի անդամները, Aurora-ի հերոսներն ու Aurora համայնքի այլ ներկայացուցիչներ լայն հնարավորություն կունենան ուսումնասիրելու դեղի հայկական հարուստ ճարանկությունը։ 2021 թվականի Aurora-ի միջոցառումները կանցկացվին Վենետիկի մեջ։ Այդպիսով Aurora մրցանակի շնորհման արարողությունը առաջին անգամ տեղի ունենա Եվրոպայի մեջ, որը կընդգծի սերտ կապը համաշխարհային կարևորության մշակութային այս կետրոնի և Aurora-ի քաղաքարի միջև, որը խորաբես կարդահայտ է հարգանքը մարդկային կյանքի հանդեպ, որը գրողն է յուրաքանչյուր հայ և Aurora համաշխարհային շարժման յուրաքանչյուր անդամ։ Այս կլա նաև Aurora մրցանակի շնորհման առաջին ոչ առցանց արարողությունը կորոնավիրուսի համավարակի փրկում են ետք։ Նախաձեռնությունը ունի հայկական պատմական արմատներ, քանի որ այն ստեղծվել է հայերութեմ կատարված ցեղասպանությունը վերապրողներու անունով, իերախտագիտություն անոնց փրկողներու, ցկտելով վերապոխել այս փորձառությունը համաշխարհային շարժման։ Այսօրվա համար նախադեպած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ագունկ անսամբլ «Լելե» ստեղծագործությունը։ Խնջել զարգի երդիկ բացի, երդը գենդուն ես նայեցի։ Նեսարովական բողջական դարպերագը ներկայացված է Արեմդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական գայքեցեն։ Մնացեք խաղաղությամբ։